2003 թվականին Ռուսաստանի Դաշնության արտակարգ իրավիճակների նախարարության հատուկ չվերթով Երևանից Մոսկվա տեղափոխվեց Եկատերինա II-ի արձանը։ Այն տեղադրված էր հենց այստեղ, որտեղ հիմա գտնվում է Մարտիրոս Սարյանի կիսանդրին։ Արձանը հայտնվեց Երևանում 1951 թվականին, այն փրկելու նպատակով։ Սակայն ինչից կամ ումից էր անհրաժեշտ փրկել Եկատերինային պատերազմից 6 տարի անց։ Նշվում էին անուններ, սակայն չէր հնչում ամենակարևոր անունը այս պատմության մեջ։ Սերգեյ Մերկուրով։ Իհարկե գտնվեցին մարդիկ, ովքեր հիշատակեցին նրան, որ նա այն ժամանակ Պուշկինի անվան պատկերասրահի տնօրենն էր, և որը պարզապես փախցրել էր Արցանը Երևան։ Բայց ինչպես էր նա գլուխ բերել դա։ 4 տոննա կշիռ և 260 սանտիմետր բարձրություն ունեցող Արցանը չես թաքցնի գրպանում կամ վերարկուի տակ։ Եվ ով էր նա Սերգեյ Մերկուրովը, որը կարողացել էր Ստալինի քթի տակից, ինչպես ասում են, թրցնել Ալեքսանդր Օպիկուշինի գլուխ գործոցը։ Սերգեյ Մերկուրով, սովետական հայտնի քանդակագործ, մոնումենտալիստ, ծնվել է 1881 թվականի հոկտեմբերի 26-ին Գյումրիում։ Ուրմի Յապուի այս տանը, այսպես էին անվանում Ալեքսանդրոպոլի հունական թաղամասը։ Մերկուրովների հունական ազգանունն էր Մերկուրիդի։ Տունը 1869 թվականին կառուցել է դերևս նրա պապը, վաճառական Ֆյոդոր Մերկուրովը։ Պահպանվել է Մերկուրովի ձեռքով գծած հայրական տան հատակագիծը, սեպական ինքնագրով։ Այս սենյակում եմ ես ծնվել։ Հավանաբար արդեն այն ժամանակ երիտասարդ Մերկուրովը կանխազգում էր, որ մի անգամ նա հայտնի մարդ է դառնալու։ Ամեն բան համապատասխանում է 19-րդ դարի Կովկասյան վաճառականների տներում ընդունված կարգին։ Ընդարձակ բակ, փայտաշեն, բաց պատշգամբ, դրվագազարդ ճաղաշար ու սյուներ, բացի միայն մեկ բանից, պատուաններին բացակայում էին վարագույրները։ Բայց միթե 19-րդ դարում պատուանները ընդունված չի եղել վարագույրել, թե վաճառական Դմիտրի Մերկուրովը դեմ է դրան, հազիվ թե, ուրեմն ինչու այս հրաշալի քարե տանը կան լուսամուտներ, ուր անարգել թափանցում էին արևի ճառագայթները և չկան վարագույրներ։ Ողջ խնդիրը վաճառական դինաստիայի սերունդներից մեկի Սերգեյ Մերկուրովի ընտրած զբաղմունքն էր։ Նա հրաժարվել էր վաճառականությունից ու գնացել էր իր ճանապարով։ Հենց այդ ճանապարը նրան մոտեցրեց սովետական կուսակցական վերնախավին դեռ իր ստեղծման ակունքներում։ Իդեպ, այս տոմից էր նաև ականավոր միստիկ փիլիսոփա Գիորգի Գուրջիևը։ Նախնական կրթություն Մերկուրովը ստանում է այստեղ, Ալեքսանդրոպոլում, ապա Նախիջևանում և Թիֆլիսում։ 1901-ին Մերկուրովը ընդունվում է Կիևի Պոլիտեխնիկական ինստիտուտ։ Այստեղ է, որ առաջին անգամ ծանոթանում է բոլշևիկների գաղափարներին ու համակրում նրանց։ Ուսանողական մի ակցիայի ժամանակ Մերկուրովը ոստիկանների կողմից ծեծի է ենթարկվում։ Ի հայտ են գալիս առողջական խնդիրներ։ Նա ստիպված է լինում դասերը բաց թողնել և նրան հեռացնում են ինստիտուտից։ Մեկ տարի անց Մերկուրովը ընդունվում է Ցյուրիխի համալսարանի փիլիսոփայության ֆակուլտետը։ Այստեղ է, որ սկսում է քանդակի դասեր ստանալ ականավոր ճարտարապետ Ադոլֆ Մեյերից։ Այստեղ է, որ առաջին անգամ հանդիպում ու ծանոթանում է Ուլյանով Լենինին, ներկա գտնվում հեղափոխականների հետ նրա հանդիպումներին ու նրա առաջին կրակոտ ճառերի վկան դառնում։ Մեկ տարուց 1903 թվականին ընդունվում է Մյունխենի Գեղարվեստի ակադեմիան։ Ամռանը Մերկուրովը հետիոտն ճամփորդություն է սկսում Իտալիայով, իսկ հոկտեմբերին Ազև ազգանունով էսերական մի լրտես տեղեկացնում է, որ հարկն է, որ Մյունխենում Մերկուրովի արհեստանոցը ռուս հեղափոխականների շտաբ է հանդիսանում, և դա ճշմարտությունն էր։ Մերկուրովը վերադառնում է հարազատ Ալեքսանդրոպոլ։ Սակայն հարկադրաբար հայրենիք վերադարձած տակավին երիտասարդ Մերկուրովը հոր հետ ունեցած մի վեճից հետո պետք է նորից հեռանար հայրական տնից, այլևս երբեք չվերադառնալու համար։ Նա բոլշևիկների գաղափարները ներկայացրել էր հորը, և հայրը հարցրել էր. «Ստացվում է, որ ես իմ ունեցվածքը գողացել եմ»։ Սրան Մերկուրովը պատասխանել էր. «Ստացվում է այդպես»։ Հաջորդ օրը հայրը ծառայի միջոցով նրան է փոխանցում հագուստը, 40 ռուբլի փող և իր խոսքերը. «Ազնիվ մարդը չի կարող ապրել գողի տանը»։
Մերկուրովի ձերքին էին պատկանում իր ժամանակի մեծերի գրեթե բոլոր քանդակները, քաղաքական ու ռազմական դեմքեր, գրողներ, կոմպոզիտորներ, արվեստագետներ, գիտնականներ, ամենապատասխանատու գործերը վստահում էին միայն նրան։ Մերկուրովը անգամ ուղիղ նամակագրություն ուներ Ստալինի հետ, երբ շատերը նրան նույնիսկ անունն էին վախենում արտաբերել, իսկ Մերկուրովը գրում էր, դեռ ավելին, Ստալինը պատասխանում էր նրան։ Սակայն ինչպես էր նա հասել այդ վստահությանը, ինչ էր անում Մերկուրովը, որ չէր անում ուրիշ ոչ ոք, ինչպես էր պատահել, որ նրան շրջանցել էր ճակատագրեր խժռող մեքենան։ Մենք հնչեցրինք գլխավոր հարցը. Ինչ էր կարողանում անել Մերկուրովը, որ չէր կարող ուրիշ ոչ ոք։ Ինչու՞մն էր նրա գաղտնիքը։ Այս հարցի պատասխանը պետք է փնտրել պատմության խորքերում։ Փորձենք տեղափոխվել հին Հռոմ։ Պետական կառավարման մարմիններում պաշտոնավարողների համար հին Հռոմը հետաքրքիր օրենքներ ուներ։ Օրինակ, այստեղ ընդունված էր մոմե դիմակներ հանել այն մարդկանց մահից հետո, ովքեր զբաղեցրել էին այսպես կոչված մագիստրատուս կուրուլիս, կուրուլային պաշտոններ։ Եվ այսպես մեռնում էր կուրուլային պաշտոն զբաղեցրած անձը, ինչպես և հարտն էր, նախ հանում էին նրա մահադիմակը։ Հետաքրքիր մի փաստ, հին Հռոմում պալատականների ճոխ տների սրահներում ցուցադրվում էին ոչ թե զանազան գեղեցիկ իրեր, այլ տվյալ տոհմի մահադիմակները, հատուկ դրա համար նախատեսված պահարաններում, ատրիումներում։ Բայց ինչի համար էր արվում այս ամենը, ինչ ֆունկցիա էր դրված նրանց վրա։ Ըստ հին Հռոմում ընդունված թաղման արարողակարգի, հուղարկավորության ժամանակ դիմակները կրում էին ողջ մարդիկ, կարևոր էր նաև հանդերձանքը, նրանք պետք է ակնեին այնպիսի ակուստ, որը համապատասխանում էր տվյալ անձանց դիրքին և պաշտոնին։ Փաստացի, դիմակակիրները խաղում էին վաղուց մերյալների աշխարհ տեղափոխված մարդկանց, այսպիսով տվյալ տոհմի բոլոր անդամները ոչ թե մահացած ներկա էին գտնվում արարողությանը։ Պատմությունը հետաքրքիր մի փաստ է պահպանել ու հասցրել մեր ժամանակները։ Արգելված էր հանել այն պաշտոնյաների մահադիմակները, որոնք իրենց կյանքում թեկուզ մեկ անգամ հանցանք են կատարել։ Հանցանք կատարած այդպիսի մեկին, որի մահադիմակը արգելվել էր հանել, գիտենք բոլորս, հանրահայտ Բրուտոսը, հենց նա, որ դավադրաբար սպանեց Հուլիոս Կեսարին։ Հիշում եք, երբ կայսրը շրջվել էր և դավադիրների մեջ տեսնելով իր մտերիմ ընկերոջը, դաշույն է ձեռքին, կանչել, «Եվ դու, Բրուտոս»։ Ահա այդպես, հավերժ մահադիմակ չունենալու գնով, Բրուտոսը ազատել էր Հռոմը Հուլիոս Կեսարից։ Եվ ուրեմն, նվազագույնը իր մահից հետո նա երբեք այլևս ներկա չի գտնվել իր տոհմի որևէ անդամի հուղարկավորությանը։ Ետ մահադիմակները կապված էին առաջին հերթին նախնիների պաշտամունքի հետ։ Հին աշխարհում հարգում էին նրանց բերածավանդները։ Համարվում էր, որ նախնիները տոհմը պահպանում են հազարավոր վտանգներից։ Վերադառնանք Մերկուրովին։ Հիշում եք նրա տան վարոքույրները, ավելի ճիշտ նրանց բացակայությունը։ Ես պրակտիկ մարդ եմ, ես այդ միստիկ բաները մի քիչ եմ հավատում, բայց կոնկրետ ինձ հետ պատահեց մի, այսպես ասած, միստիկ դեպք, երբ որ 2003 թվականին վերակազմում էինք էքսպոզիցիան թանգարանի վերանորոգումից հետո, որոշեցի ամբողջ այդ երմաուտի մագները հավաքել մի տեղ և սկսել արդեն տարբեր որ ուր գնա և այլն։ Մոտ 70 երմաուտի մագ գետնի վրա տրված և կարելի ասել բոլորը ինձ էին նայում։ Եվ մի 20 րոպե անց ես զգացի ինչ-որ բան է կատարվում հետս, և մեկ-մեկ խորհուրդ ենք տալիս, որ երեխաներին, փոքրիկ երեխաներին պետք չէ բերել այս թանգարանը ցուցադրությանը ծանոթանալու համար։ 300-ից ավելի մահադիմակ ընդամենը 45 տարում, պարզ հաշվարկներով մեկ դիմակ յուրաքանչյուր 2 ամիսը 1, նկարիչներ, գրողներ, պետական ու ռազմական գործիչներ, գիտնականներ, բոլորի մահադիմակները կարևոր էին, և բոլորի մահադիմակները կարող էր անել միայն նա, Սերգեյ Մերկուրովը։ 2 ամիսը 1 նա դեմ առ դեմ հանդիպում էր մահվանը, ավելի քան 300 մահադիմակ, որոնց մեջ հայկական միայն 2 անուն, Խրիմյան Հայրիկ և Հովանես Թումանյան։ 1907 թվականին Սուրբ Էջմիածնում իր մահկանացուն է կնքում ամենայն հայոց կաթողիկոս Խրիմյան Հայրիկը։ Մերկուրովին, որն այն ժամանակ Թիֆլիսում էր բնակում, հրավիրում են Էջմիածին կաթողիկոսի մահադիմակը անելու համար, և ահա նա Էջմիածնում է։ Վանականները հեռանում են իրենց ետևից կողպելով դուռը, սենյակում մնում են երկուսով,
մեկը արդեն կնքած իր մահկանացուն եւ արդեն մեծանուն, մյուսը տակավին ողջ, տակավին անհայտ, բայց որը հետագայում նույնպես մեծանուն պիտի դառնար։ Վանքի պատերից հայկում Արարատի երկու գագաթներն են եւ գայլերի սրտաճմլիկ ոռնոցը։ Մոտենում եմ պատրիարքի մահճին, ետ եմ քաշում սավանը, իմ առջև թավ մուրուքով արծվակիտ մի ծերունի է, կարմիր մաշված արմունկներով շապիկով։ Այսպես պետք է շարունակեր հետագայում իր պատմությունը Մերկուրովը, բայց դա հետագայում, իսկ հիմա նա պետք է աներ ամենայն հայոց կաթողիկոսի ետ մահու դիմակը։ Այդ դիմակը իր կյանքում առաջինն էր։ Մերկուրովը 26 տարեկան էր։ 3 տարի անց իր կալվածքում մահանում է Լև Տոլստոյը։ Մերկուրովի կյանքում սկսվում է մահադիմակների շքերթը։ Մահն այլևս նրա կյանքի բաղկացուցիչը պետք է դառնար։ Սակայն ոչ Մերկուրովը, ոչ էլ որևէ մեկը դրա մասին դեռևս չգիտեին։ 1912 թվականից Մերկուրովը մշտապես սկսում է բնակվել Մոսկվայում։ Նա արվեստանոց է վարձակալում Ցվետնոյ բուլվար 9 հասցեում եւ երկար ժամանակ աշխատում է այդտեղ Մոսկվայի հենց սրտում, մինչև որ 1920 թվականին նրան իր մոտ է հրավիրում Լենինը։ Տեսեք, թե ինչ արտասովոր երկխոսությունն է ծավալում Մերկուրովը նրա հետ։ «Ընկեր Մերկուրով, Լունաչարսկին ինձ հայտնեց, որ դուք հրաժարվում եք ձեր օրաբաժնից։ Պատճառը, Վլադիմիր Իլիչ, ես չեմ կարող մենակ ուտել, երբ իմ կողքին սովից մեռնում են գործընկերներս։ Այդ դեպքում ինչ եք ուզում, որ ես անեմ ձեզ համար, եւ ինչու մինչև հիմա չեք եկել ինձ մոտ»։ «Վլադիմիր Իլիչ, 2 ամիս առաջ Տվերսկոյից դուրս եկա եւ ահա նոր տեղ եմ հասել։ Հիմա ծանր ժամանակներ են եւ լավ կլիներ, որ մենք իջնեինք ձեր ու պետության ուսերից։ Չէ՞ որ դժվար բան չէ սեփական հասը սեփական աշխատանքով վաստակելը։ Դուք ասացիք, որ ձեր ընկերները սովամահ են եղել։ Ովքեր էին նրանք? Նկարիչ Գուգունավան, քանդակագործ Լենսկին, քանդակագործ Կրախտը եւ ուրիշներ։ Ինչով կարող ենք մենք նրանց օգնել? Աշխատանքով կարող ենք նրանց քանդակների պատվերներ տալ։ Ահա այսպես էր Մերկուրովը հոգում իր ընկերների մասին, գործնական եւ ուղիղ։ Հաջորդ օրը Մերկուրովը Մերձ Մոսկովյան 75 կալվածքների մի ցուցակ է ստանում ընտրելու։ Մեկ ամսվա ընթացքում այցելում է բոլոր կալվածքները եւ գալիս է այն եզրակացության, որ այդքանը մշակելու համար աշխատուժ է անհրաժեշտ եւ հրաժարվում է Լենինի առաջարկած ցուցակից։ Փոխարենը ասում է, որ Իզմայլովոյում փոքր ամառանոցային մի տուն է հավանել։ Լենինի հատուկ կարգադրությունը տունն իր հողամասով Մերկուրովին տրամադրել չի ուշանում։ Այս դեպքից 4 տարի չանցած իր մահկանացուն է կնքում Լենինը։ Մերկուրովը Լենինի մահվան մասին բնականը չգիտեր։ Այդ երեկո նրան մի քանի անգամ զանգեր էր եղել Երևանից, հարցնում էին աշխատում է թե ոչ, ինչ երբ է աշխատելու, ինչ է պետք հետ մահու դիմականելու համար։ Եվ վերջի զանգը եղավ այն մասին, որ նրան հրավիրեցին դուրս, իր հետևից մեքենա է եկել։ Մերկուրովը գալիս է դուրս, նստում է մեքենա, այդ ցրդին ծյուն է գալիս եւ նրանք սկսում են իրեն ճանապարհը։ Սկզբից մեքենայով, ապա գնացքով Մերկուրովը բնականը չգիտի ուր։ Առաջին միտքը, որ եկել են նրան տանել գնդակարելու, բայց գնդակարելու համար երկու երեքն էլ էին հերիք, իսկ այստեղ 10 հոգի են։ Ծնասանակը մոտենում է կարամատույցին, նրան հրավիրում են նստել, նորից ճանապարհ եւ հասնում են Գորկի։ Բայց Մերկուրն այնքան լարված էր, որ նա չէր ճանաչում այն վայրը, որտեղ նա բազմիցս եղել է, դա Լենինի ռեզիդենցիան էր։ Ահա թե ինչ է պատմում ինքը Մերկուրովը այդ գիշերվա մասին։ Բացում են մեծ սենյակի դուռը, այնտեղ ուժեղ լույս է եւ ի սարսափ ինձ ես տեսնում եմ սեղանին պառկած Իլիչին։ Ամեն բան այնքան անսպասելի է, որ երազ է թվում։ Մոտենում եմ, ուզում եմ մի փոքր ուղղել գլուխը, մատներս ականջների ետևից տանում եմ դեպի ծոծրակը։ Բայց սա ինչ բան է, զարկերակը խփում է, անհնարին է, սիրտը սկսում է սարսափելի զարկել։ Ետ եմ քաշում ձեռքերս, հարցնում եմ ներկա գտնվող ընկերոջը, ով է հաստատել մահը։ «Բժիշկները, կանչեք որևէ մեկին»։ Գալիս է, «Ընկեր, Վլադիմիր Իլիչի զարկերակը խփում է, ահա այստեղ, ականջի տակ»։ «Ընկեր, չի կարելի այդքան հուզվել, զարկում է ոչ թե զարկերակը, այլ ձեր մատները, հանդարտվեք, դուք շատ պատասխանատու գործ եք անում»։ Բարերը ինձ իրականություն են վերադարձնում, դիմակը հույժ կարևոր
պատմական փաստագիր է։ Ես պետք է պահպանեմ ու դարերին փոխանցեմ Իլիչի դիմագծերը մահվան մահճում։ Լենինի կիսանդրին պատրաստվեց քանդակագործության պատմության մեջ անհավատալի քանակով 150 000 օրինակ, փաստ, որ արժանի է Գինեսի ռեկորդների գրքին։Կարող է տպավորություն ստեղծվել, թե Մերկուրովը հենց միայն մահադիմակներ էր անում եւ ուրիշ ոչինչ, սակայն դա այդպես չէ։ Առաջին հերթին նա քանդակագործ էր եւ այդ մահն էր, որ հետապնդում էր նրան, ոչ թե նա մահվանը։ Այո, Մերկուրովը մահադիմակներ էր քանդակում։ Տեխնիկապես նա այդ գործը հասցրել էր աներևակայելի կատարելության եւ դարձել անփոխարինելի բոլշևիկյան էլիտայի համար։ Հենց դա էր պատճառը, որ այդքան մոտ կանգնած լինելով նույն այդ էլիտային, այնուամենայնիվ խուսափել էր մահվանից։ Կամ գուցե հենց մահն էր նրան հովանավորում։ Մերկուրովը վախկոտ մարդ չէր, նա գիտեր, որ ոչ ոք այս երկրում ապահովագրված չի մայից, որ մի անգամ էլ ևս կարող են իրեն կանգնեցնել պատի տակ և որ ավելի վատ էր հետքերը կորցնել որևէ տեղ Սիբիրում, թե մահը նրա կողքին է եղել, բայց նա միշտ հումորով է մոտեցել այդ երևույթին, իրեն բնորոշ սարկազմով և հումորով, նա ոչինչի չէր վախենում, ակնհայտ էր անգամ Ստալինին դա։ Խորհրդային Միությունում Մերկուրովը ամենուր էր, այն ժամանակվա կուսակցական էլիտան միայն նրան էր վստահում կարևոր նշանակություն ունեցող գործերը, արդեն Մոսկվայում 30-ականներին ծրագրված էր կառուցել Սովետների 100 հարկանի պալատը, հայտարարվել էր մրցույթ, ուղարկվել էր 160-ից ավելի աշխատանք և ահա հաղթում է Բորիս Յոֆանի և նրա ընկերների նախագիծը, ամենահավակնոտը բոլոր 160 նախագծերի մեջ։ Սակայն հայրենական պատերազմը իր ուղումները մցրեց և կառույցը այդպես էլ մնաց անավարտ։ Այս ահռելի շինության գլխին պետք է կանգնեցվեր Լենինի արձանը, Մերկուրովի Լենինի, նա դուրս էր ցանկացած մրցակցությունից։ Այս կատաղի ռիթմի մեջ նա հասցնում էր կերտել նաև արվեստի գործիչներին։ Չլինեին դրանք, ժողովուրդը այդպես էլ նրան կճանաչեր որպես սոսկ պալատական քանդակագործ։ Մերկուրովը անգամ հասցնում էր մասնակցել միջազգային մրցույթների Եվրոպայում և Ամերիկայում։ Ճիշտ է, ոչ միշտ էր անձամբ մեկնում։ Օրինակ Նյու Յորք Լենինի արձանը տարել էր Նիկիտա Խրուշչովը, իսկ ահա նրա Պուշկինի արձանը Փարիզում արժանացել է Գրան Պրի մրցանակի։ Իդեպ Եվրոպա այցելությունների ժամանակ նա մի քանի անգամ հանդիպել է Ռոդենին։ Ժամանակին Երևանում տեղադրված էր Մերկուրովի 3 գործ՝ Լենինի արձանը հրապարակում, Ստալինի արձանը հաղթանակի զբոսայգում և Շաումյանի արձանը Շաումյանի հրապարակում։ Ստալինի փառքը մեռավ իր մահվան հետ և նրա արձանը իջեցվեց նրա մահից անմիջապես հետո։ Լենինի փառքը մեռավ մոտավորապես 65 տարի անց և նույնպես հերացվեց հրապարակից, և հիմա Երևանում կա Մերկուրովի միայն մեկ գործ՝ Շահումյանի արձանը։ Մերկուրովը Շահումյանին միշտ քիչ այլ կերպ է ներկայացրել, քան բոլոր մնացած բոլշևիկներին, անգամ առաջնորդներին։ Դա երևում է և այստեղ Երևանում, և երևում էր նրա հանրահայտ գործերից մեկի վրա, նվիրված Բաքվի 26 կոմիսարներին։ Այս արձանախումբը նա կոչել էր գնդակահարություն, սա թերևս Մերկուրովի հետաքրքիր գործերից մեկն էր։ Այստեղ նա կիրառել էր բարձրականդակ և խորականդակ, և դրա հաշվին արձանը առանձնապես ազդեցիկ էր։ Գյումրիի Մերկուրովի տան բակում տեղադրված այս արձանը կոչվում է Վիշտ։ Սա նշանավոր քանդակագործը կերտել է նույն Բաքվի 26 կոմիսարների գնդակահարությունից հետո։ Հետաքրքիր պատմություն ունի ահա այս բարձ արձանախումբը՝ առաջնորդի մահը, Մերկուրովի կատարած մեծագույն սխալի քարևկան։ Հեղափոխության հերթական հոբելյանի արթիվ Մերկուրովը ցանկացել էր այս արձանը Ստալինին նվիրել։ Նվիրելիս հիշատակել է նրա գինը։ Ստալինը հրաժարվել է նվերից, պատճառաբանելով, որ չի կարող այդքան թանկ նվեր ընդունել։ Պատմում են նաև, որ այս դեպքից հետո Ստալինը նրան այլևս սկսեց վատ վերաբերվել։ Ոչ բացահայտ, բայց միևնույն է արդեն վատ։ Ինչպես նշեցինք, Մերկուրովը այն քչերից էր, որ խոսում էր Ստալինի հետ առանց դողալու և ստրկանալու։ Փորձենք պարզել, այդ ինչ նամակներ է գրել նա Ստալինին, որոնց Ստալինը պատասխանել է անձնապես։
13 սեպտեմբերի 1943 թվական Մեծարգո եւ Թանգագին Իոսիֆ Վիսարիոնովիչ Ներեցեք որ ձեզ անհանգստացնում եմ բայց արդեն 6 ամիս ոչ մեկից ուղիղ պատասխան չեմ ստանում Մոսկվան ինձ հանձնարարեց քանդակել ձեր բյուստը մեծ գրանիտից պատմության համար գլուխն արդեն պատրաստ էր երբ խնդիր ցակեց համազգեստի մասին պետք է կերտել մարշալի համազգեստով թե ուղակի շինելով ինչպես որ արել եմ ինչև հիմա սպասում եմ ձեր հրահանգներին ձեր Սերգեյ Մերկուրով քանդակագործ այս նույն նամակից իմանում ենք եւս մի հետաքրքիր բան հետգրություն սպասում եմ նաեւ Գոգոլի արձանի վերաբերյալ ձեր հրահանգներին էսքիզները ուղարկել եմ Կրեմլ արձանի նորարարության տիպիկ կապակցությամբ կցանկանայի պարզաբանումներ տալ անձամբ Սերգեյ Մերկուրով քչերը կարող էին Ստալինին հանդգնել գրել կցանկանայի պարզաբանումներ տալ անձամբ սովորաբար Ստալինը ինքն էր հրավիրում պարզաբանումների Իոսիֆ Վիսարիոնովիչը նրան պատասխանել է ուղիղ 5 օրից հենց նույն նամակի վրա մատիտով ընկեր Մերկուրովի համար ավելի լավ է ուղակի շինելով ուղակի շինելով բարերը Ստալինը վերցրել էր ճակերտների մեջ որպես մեջբերում Մերկուրովից հիմա Մերկուրովը տեսնում էր Ստալինի բացահայտ անտարբերությունը իր նկատմամբ եւ թաքուն բայց օրեցոր աճող թշնամանքը Այս խառը ժամանակի շրջանում Մերկուրովը մեծ պատվեր է ստանում կերտել Մարքսի 40 կիսանդրի խոստանում են մարմարը ուղարկել Մարքսին կերտելուն Մերկուրովը իհարկե դեմ չէր մանավան որ դա կարող էր հարթել իր հարաբերությունները առաջնորդի հետ եւ ահա նրան ուղարկում են խոստացած մարմարը Մերկուրովը իջնում է բակ եւ կարկամում տեսածից իր արչեւ քանդակագործ Ալեքսանդր Օպիկուշինի հերթական գլուխգործոցն էր Սպիտակ մարմարից Եկատերինա II-ի արձանը, որ Օպիկուշինը կերտել էր Կայսրուհու 100 ամյակի կապակցությամբ։ Հեղափոխությունից առաջ արձանը տեղադրված էր Մոսկվայի Դումայի բակում։ Ահա այս լուսանկարի վրա արձանի բացումն է 1896 թվականին։ Մերկուրովը ցավ է ապրում։ Այս արձանն էր, որ պետք էր 40 կտորի բաժանել ու Մարքսի 40 կիսանդրի ստանալ։ Մերկուրովը կայացնում է աննախադեպ որոշում, որի համար կարող էր պատասխան տալ գլխով։ Երևան իր բնակարանում հանգիստ քնած է Երևանի գլխավոր ճարտարապետ Մարկ Գրիգորյանը։ Հնչում է հեռախոսազանգ։ Մերկուրովն էր, որ նույն ժամանակ Պուշկինի անվան պատկերասրահի տնօրենն էր։ Երկու ընկերների միջև զրույց է կայանում, որից հետո Եկատերինա II-ի արձանը տեղափոխվում է Երևան և տեղ գտնում ազգային պատկերասրահում։ Ինչպես է կարողացել Մերկուրովը արձանը գաղտնի տեղափոխել Երևան։ Պապիկս Ռոստովի Նախճիվանից էր ծագումով եւ բոլոր նախճիվանցիները շատ հատուկ վերաբերմունք ունեն Եկատերինայի հանդեպ։ Եվ քանի որ ինքն էլ ուներ այդ վերաբերմունքը, ասեց, իսկ ինչ է անում սա, այստեղ արի տանենք Երևան։ Ասեց, արի տանենք Երևան։ Եվ ձևակերպեցին որպես մարմարի ջարդոն, որը պետք է տանել Երևան ուսանողներին, ուրեմն քանդակագործ ուսանողների պարապմունքների համար։ Եվ բերեցին Երևան, ընդհանրապես այդքան էր, հնարավոր է, որ նույնիսկ բերեցին Ստալինի հետ նույն գնացքով, բայց այս բանը ես պատրաստ չեմ պնդելու։ Երկու ընկերներ ճակատագրական որոշում կայացրեցին երկու այլ ճակատագիր փրկելու համար՝ Կայսրուհի Եկատերինա II-ի և քանդակագործ Ալեքսանդր Օպիկուշինի։ Սակայն ինչպես էր նա պատրաստվում հանգուցալուծել ստեղծված իրավիճակը։ Չէ՞ որ պատվերը ուժի մեջ էր Մարքսի մարմարե 40 կիսանդրին, որի համար նա պատասխան պետք է տար Ստալինին, բայց ճակատագրի հեգնանքով նրան փրկեց այն, ինչի հետ նա առնչվել է իր ամբողջ կյանքում։ Մեկ տարի անց 1952 թվականի հունիսի 8-ին Իզմայլովայի իր տանը Սերգեյ Մերկուրովը կնքեց իր մահկանացուն, ինչը շատ զայրացրեց Ստալինին։ Նրա մահից հետո պարզվեց, որ քանդակագործը երբեք ինքն իրեն չի քանդակել։ Նրա շրիմին տեղադրում են իր միտք արձանը, որը մինչ այդ նրա մեկ ուրիշ արձանի Դաստայևսկու հետ կանգնած էր Ցվետնոյ բուլվարում։ Ճակատագիրը նրա նկատմամբ բարեհաճ գտնվեց։ Մահադիմակների վարպետը առանց մահադիմակի չմնաց։ Սակայն ով գիտե, նա, որ ոչ կյանքում մահադիմակներ էր արել, ցանկանում էր արդյոք ինքը մահադիմակ ունենալ։
Նրա մահդիմակը արել էր իր բազմաթիվ աշակերտներից մեկը, ով անհայտ է։ Մահդիմակի տակ ոչինչ չի նշվում։ Խորագետ աշակերտը մոտիկ կանգնած լինելով իր ուսուցչին հավանաբար չէր ցանկացել նրա ճակատագրի նման ճակատագիր ունենալ։ 1984 թվականին Գյումրիում բացվեց Մերկուրովի տուն-թանգարանը։ Վարակուրներ չունեցող այս տանը հավաքվեց Մերկուրովի կոմից պատրաստած ետմահու դիմակների մի ամբողջ շարք, 70-ից ավելի։ Սրանք ոչնչացումից փրկված դիմակների մի մասն են։ Մի փոքրիկ մասը գտնվում է մասնավոր հավաքածուներում, իսկ մեծ մասը ոչնչացվել է։ Մայրամուտից հետո, երբ արևի ճառագայթները այլևս այստեղ չեն թափանցում, մահվան ներկայությունը դառնում է այնքան ճնշող, ասես զգում ես մաշկիդ վրա, եւ արդեն 30 տարի այս պատուանները չեն վարակուրվում։ Առավոտյան արևի ճառագայթների հետ մահվան գիշերային մագզավանջը թոթապելու սպասումով։ Բայց ցավոք այս 150 տարեկան տունը մոռացության է մատնված։ Ակամա հիշում ես Մերկուրովի խոսքերը. «Մարդը մահանում է իր համար, բայց ապրում ուրիշների»։ Այդ պատճառով ամեն երեկո հարցրու քեզ. Ինչ եմ արել ես այսօր ուրիշների համար։